26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Ազգը համարվում է ծերացող, եթե բնակչության 7%-ը 63 տարեկանից բարձր է։ Հայաստանի բնակչության 15%-ը կենսաթոշակային տարիքի են։ Եզրակացություններն, ինչպես ասում են, ավելորդ են։ Հայաստանի բնշտական բնակչությունը 2022 թվականի դրությամբ եղել է 2,928,914 մարդ։ 11 տարի առաջ մարդահամարի տվյալներով Հայաստանի մշտական բնակչությունը 3,018,854 մարդ էր։ Ստացվում է, որ 11 տարիների ընթացքում Հայաստանի բնակչությունը ոչ միայն չի ավելացել, այլ գրեթե 90,000-ով պակասել է։ Պատճառները՝ ծնելիության նվազումը, արտագաղթը։ Ծնելիության ցուցանիշը Հայաստանում 1.7 է, նախ ընտրելին 2.15 է։ Ստացվում է, որ տեսանելի ապագայում Հայաստանը կանգնելու է ժողովրդագրական լուրջ խնդիրների առաջ, ինչի չես ասի հարևան Ադրբեջանի մասին։ Պաշտոնական տվյալներով այս երկրում ապրում է 10,138,000 մարդ, սակայն Թուրքիայի նախագահ Էրդողանն այս շաբաթ Բաքու այցելության ժամանակ հնչեցրեց 12 միլիոն թիվը։ Իդեպ, Էրդողանն իր ելույթներից մեկում նշեց, որ յուրաքանչյուր ադրբեջանական ընտանիքում պետք է լինի 5 երեխա։ Թուրքիայի նախագահը հավերել է, որ առաջ իր ծրագրում նշել է, որ պետք է լինի առնվազն 3 երեխա, բայց Ադրբեջանի պարագայում այն պետք է լինի 5-ը։ Ընդհանրապես հարևան պետությունը դեմոգրաֆիան բարելավելու ուղղությամբ վարում է հետաքրքիր քաղաքականություն։ 44-օրյա պատերազմի հետևանքով իր վերահսկողության տակ անցած տարածքներում Ադրբեջանը մինչև 2026 թվականը նախատեսում է բնակեցնել 34,000 ընտանիք։ Մոտավոր հաշվարկներով դա 70-ից 80,000 մարդ է։ Այլ հարց է, թե արդյոք ադրբեջանցիները, որոնցով պատրաստում են վերաբնակեցնել տարածքները, պատրաստ են ապրել այդտեղ։ Հայաստանի նախկին իշխանություններն ամեն ինչ արեցին խոչընդոտելու Արցախում ազատագրված տարածքները վերաբնակեցնելու համար։ Չեղան արտոնություններ, չտրամադրվեցին սուբսիդիաներ, ավերված մնացին տասնյակ գյուղեր։ Արդյունքը 44-օրյա պատերազմի կլիներ այլ, եթե Արցախում բնակվեր առնվազն 300,000 մարդ։ Եվ վերջում Ադրբեջանի բնակչության թվականակի մասին։ Հարևան երկրի ընդդիմադիր Տելեգրամյան ալիքներից շատերը նշում են, որ ադրբեջանական պրոպագանդան ուրճացնում է բնակչության թվականակը։ Ըստ ալիքների ադմինների հաշվարկների, Ադրբեջանում ապրում է առավելագույնը 6,576,000 մարդ։ Սա էլ այն դեպքում, եթե յուրաքանչյուր ընտանիքում ապրի ամենաքիչը 5 անձ։